Փաշինյանը փորձում է ազատվել գոնե մի քիչ զրոյական ինքնուրույնություն ունեցող մարդկանցից։ Ես չեմ ուզում հիմա շիշ բռնողին գովել, բայց մի քանի անգամ ես տեսել եմ, որ ինքը իրապես ընդդիմացել է իր քաղաքական ուժի ներկայացրած այս կամ այն որոշման, այսինքն մարդիկ, ովքեր գոնե զրոյականից մի քիչ բարձր ինքնուրույնություն ունեն, տեսակետ ունեն, նրանք բոլորը ջնջվելու են եւ ցուցակը համալրվելու է Նիկոլի հետույքը օրական 20 անգամ պաչող պաչելու պատրաստներով։ Սա այդպես է, ովքեր չունեն տեսակետ, ովքեր Նիկոլը ինչ ասի պիտի ասեն, օ, բենամուկի, այդպես է լինելու եւ սա անքննելի է եւ դրա համար նրանք, ովքեր ինչ որ մի պահի կարող է սեփական ուղեղը մի հատ աշխատացնեն, մի հատ մտածեն կամ սեփական կարծիք ունենան, բնականաբար նրանք բոլորը վտարվելու են ՔՊ առաջիկա ընտրական ցուցակից եւ մնալու են օ բենամուկիները։